Ամեցեք, այս կողմ, այս կողմ, անկախքում Արի Գասպարյան, հարցս ուղում եմ եւ փաստաբաններին եւ ձեզ պարոն Սողոմոնյան, եթե մենք ուզում ենք մարտի 1-ի գործի անաչար եւ այսպես համակողմանի բացահայտման հասնել, արդյոք անհրաժեշտ չէ կամ հիմքեր չկան, որպեսզի գործի մեջ ներգրավին նաեւ 2008-ին ընդդիմության առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը, լավ, երկրորդ հարցս չէ, առաջինին պատասխանեք, հետո։ Ես ընդհանրապես, երբ որ սկսեցի խոսել հաշվի հարդարի մասին, ես նաեւ ի նկատի ունեի այն ակնհայտ հանգամանքը, որ գործը չգիտես ինչու, կենտրոնացել է Ռոբերտ Քոչարյանի վրա, կեղծ մեղադրանքներով, դրվել է հստակ նպատակ պարզապես հասնել իր կալանավորմանը։ Դուք մտածում եք, որ հիմա մարտի 1-ի գործն են բացահայտում։ Բացարձակապես ուղիղ հետապնդում է իրականացվում քաղաքական և անձնական Ռոբերտ Քոչարյանի դեմ։ Գրեթե չեմ կասկածում, որ այս ճանապարհը տանում է դեպի ոչ մի տեղ։ Այն խնդիրը, որը դրված կարող է լինել 10 զոհերի մահվան հանգամանքները բացահայտել եւ հասկանալ, թե ինչ է եղել, այս խնդիրը դրված չէ ակնհայտ, դրված է անձնական եւ քաղաքական հաշվառակ։ Իսկ եթե հակառակը լիներ, կարծում եք, որ կներգրավ, պետք է որ ներգրավեն։ Այսինքն դուք կարծում եք, որ դուք ներգրավել որպես ՎԿԱ, որպես ինչ-որ մի կարգավիճակով, չէ՞։ Այսինքն հիմա ինչ է ստացվում, որ Ռոբերտ Քոչարյանը այսպես մենակ Միքայել Հարությունյանի Յուրի Խաչատուրովի հետ ինչ-որ բան է արել, այլ որևէ դերակատարում չի եղել։ Մի հարց տամ։ Մի քանի ներերություն արտահայտությունից հոգնած հրեշականներ կան, որ անդադար ասում են, դե Ռոբերտ Քոչարյանը բանակը, ուրեմն սահմանադրությունը խախտել է, բանակը ներեքաշել քաղաքական գործընթացների մեջ։ Ներերություն այդ ով էր պաշտպանության փոխնախարարներին, ներքաշում քաղաքական գործընթացների մեջ։ Այդ ով էր երկրապահը, որը ըստ էության, այսպես կիսառազմական, նաև զինված ինչ-որ բաներով, ուրեմն կազմակերպությունը, այդ ով էր քաշում։ Իսկ հիմա այդ մարդիկ ուր են ներերություն, այսինքն ոչ մեկ այլևս չկա, ոչ ոք մեղավոր չի, մենք պարզապես հիմա խոսում ենք, որ Ռոբերտ Քոչարյանին արագ-արագ շուտ արեք, 48 ժամում կալանավորեք, մենք նայենք ուրախանանք, սրա մասին է խոսքը, կներեք։ Պարոն Սողոմոնյան, դուք խոսեցիք բերյաներից, ավելի շատ մտա կենթադրությունների դաշտ, ես ուզում եմ հարցնել, մանավանդ որ նշեցիք, որ կենտրոնացել եմ պարոն Քոչարյանի վրա, տարիներ շարունակ այդ կենտրոնացումը եղել է 2008 թվականից, ձեզ համար անակնկալ էր այսօր Ռոբերտ Քոչարյանի նման իրավիճակում հայտնվելը հետհեղափոխական Հայաստանում, քանի որ և փաստահավաք խմբերում կան ցանկեր, և ֆիլմեր են նկարահանվել, և գրքեր են գրվել, որտեղ անընդհատ հոլովվել է երկրորդ նախագահ անունը։ Շատ լավ, նայեք, կարծում եմ դուք լավ հիշում եք անցած 10 տարիների քաղաքական պրոցեսը, որի մեջ Ռոբերտ Քոչարյանը ըստ էության գրեթե մասնակցություն չուներ, թեև անդադար դրա մասին խոսվում էր, եւ դուք շատ լավ գրեթե թերևս շատ լավ հասկանում եք, որ Ռոբերտ Քոչարյանը այսպես մեղքը բարդելու համար շատ հարմար դիրախ էր։ Այսինքն բոլոր նրանք, ովքեր կարող էին այդ մարտի 1-ի համար համարվել մեղավոր կամ մասնակից կամ չգիտեմ ինչ որ մեղսակից, այսպես ասեմ, այդ բոլոր այս 10 տարիների ընթացքում փորձել են մեղքը բարդել միտեղ եւ իբր ստեղծել են հասարակական ինչ որ ակնկալիք, որ Ռոբերտ Քոչարյանը պատասխանատու է սրա համար, նրա համար, այս գործի մեջ, այն գործի մեջ։ Սա անհետեցություն է։ Ես վստահ եմ, որ հասարակությանը սպասվում են շատ հետաքրքիր բացահայտումներ, որովհետեւ այս գործը այսպես չի կարող մնալ։ Ես վստահ եմ, որ հասարակությունը հասկանալու է, հասարակության մի մասը առնվազն, որ 10 տարի իրեն ուղղակի մոլորեցրել է, այսինքն կեղծ պաստեր են բերել եւ այդ կեղծ պաստերը հիմա արտահայտվում են այսպես կոչված քրեական գործի մեջ։ Այսինքն տարիներ շարունակ այդ փաստահավաք խմբի արվածը փաստորեն 0 է եղել։ Իհարկե, փաստահավաք խումբը մենակ մի փաստ բերեն, բազմատիվ են այդ փաստերը։ Մի Հայաստանի մարզերից մեկը կեղեքած մի ազնավորություն կա, որ նստում ինչ-որ դասախոսություններ է կարդում, ուրեմն տարական բան եմ ասում, փոխանակ 55-ի 14-րդ կետը մեջ բերեն, 13-ն են մեջ բերում, ասում են ինչ-որ փաստական ռազմական, փաստացի ռազմական դրություն։ Ինչի մասին է խոսքը, ես ցավում եմ, բայց մեզ պարզապես հասարակության մի հատվածին դարձել են պրոպագանդայի, այն էլ պրիմիտիվ պրոպագանդայի զո։ Վստահ եմ, որ այդ հարցերը պատասխաններ են ստանալու։ Խնդրեմ, դուք վաղուց։
Այո, մի շնորհել ենք, որ գրավ գիրարվի, մերժվել է։ Բայց մի հատ առաջարկություն եմ ուզում անեմ, էլի։ Որքան կմարեիք առաջարկությունը։ Բավականին մեծ, բայց ոչ առասպելական թվեր։ Ասեմ իմ բար, չէ, որ ասեմ իմ բարերս, քննության տվյալը կհրապարակեմ։ Առասպելականը լավ հասկացեցի։ Բայց ես առաջարկություն թույլ տվեմ։ Չէ, չէ։ Այդ շատ հեռու էր էլի միջա։ Թույլ տվեք մի առաջարկություն անեմ, հարգելի վարորդ։ Որպեսի տեսնենք ով է ճիշտ, արդյոք մենք հերյուրանք չենք տարածում էստեղ, եկեք կոչ անենք։ Ի տարբերություն մեզ պաշտպաններից, նախաքննական մարմինը իրավունք ունի հրապարակել քրեական գործի նյութերի որոշ հատված, որը ինքը կգտնի նպատակահարմար։ Եկեք կոչ անենք, թող հրապարակի որպես խափանման միջոց ընտրելու միջնորդության այն որոշումը, որը երկրորդ քննարկվում էր դատարանում։ Իսկ փաստաթղթերը, հա, իսկ փաստաթղթերը թույլ տա մենք օգտագործենք որոշման միջնորդության քննարկման ժամանակ։ Եվ այդտեղ երևավ, որ գործի նյութեր թաքցվել են, որովհետև ես երբեք չեմ հավատա, ընդունենք, որ քննչական խումբը ձևավորվել է հունիսի սկզբներին, երբ եղավ հաղորդագրությունը, և խնդիր կար հարցաքննելու բոլոր այն անձանց, ովքեր ներկա են գտնվել այն հրամանի, 0038 հրամանի ի հայտ գալուն, ընդեղ եղեն մոտ 2-3 տասնյակ, 2 տասնյակից ամենայդեպ սավելի սպաներ, բարձրաստիճան սպաներ, բայց որոշման մեջ բերված են ընդամենը մի քանի հոգու ցուցմունքներ։ Կհավատաք, որ մի մեծ խումբ քնչական խմբի բազմաթիվ անդամները այս ընթացքում հարցաքննել են ընդամենը այդ սպայակազմից մի քանիսին։ Ես չեմ կարող հավատալ, բայց ունեմ ենթադրություն, որ բոլորն են հարցաքննվել, բայց նրանք ոչինչ չեն ասել ի վնաս Ռոբերտ Քոչարյանի։ Դրա համար այդ ցուցմունքները, որոնք արդարացնում են Ռոբերտ Քոչարյան, եւ պետք է լինեին, եւ պետք է տրամադրվեին մեզ որպես զենքերի հավասարության սկզբունքով, մենք էլ ասենք, տեսեք, այս մարդիկ ասում են, որ Ռոբերտ Քոչարյանը նման հանձնարարություն չի տվել։ Ավելին ասեմ, նրանք, որոնք հրապարակվել են, տենց չի, որ դրանք էլ են ի վնաս, դա շատ կարևոր է, ուղղակի տենց սկսում են մեկնաբանել այնտեղ տեքստերը։ Իհարկե, շատ վտանգոր, տեսեք, փոքրիկ սայթակում եւ ինչի կարող է բերել։ Այն մի քանիսի ցուցմունքները զրո են Ռոբերտ Քոչարյանի մեղադրելու, անբաստանելու առումով։